Մեր հերթական նախագծերից մեկի օրինակով ցույց տամ, թե ինչ արդյունք ենք ստացել։ Արի ցույց տամ։ Ունեինք վերակառուցված տուն, որ ուներ հին հատված եւ նոր հատվածը արդեն նախամուտքով, աստիճանավանդակով մուտք դեպի երկրորդ հարկ։ Ունեինք փոքր խոհանոց, նեղ ձգված հյուրասենյակ եւ սանհանգույցից հեռու գտնվող մեծ ննջասենյակներ։ Մուտքը բակի կողմից էր, որը նպատակ կար փոխելու։ Ինչ արեցինք մենք։ Արդյունքում նախասրահից հիմնական մուտքի առանցքով ունենք մուտք դեպի հյուրասենյակ իր առանձնացված TV զոնայով ու ընթրելու հատվածով, ունենք իր հարևանությամբ արդեն մեծ ու ընդարձակ խոհանոց, առանձնացված աշխատանքային ու նախաճաշելու զոնայով եւ նախկին խոհանոցի փոխարեն արդեն ունենք մաստեր ննջասենյակ իր առանձին սանհանգույցով։ Նախասրահից ունենք մուտք նաև դեպի հյուրերի համար հատկացված ննջասենյակ իր հանդերձարանով եւ ընդհանուր հյուրերի սանհանգույց։ Իմիջիայլոց գտնվում է արդեն շինարարության պրոցեսում ու ընթացիկը արդեն կկիսվենք հետագայում։